լույս հարգելի հետևորդներ, եթերում ABC լուրերի ժամը 19-ի թողարկումն է, ես Սվետլանա Պետրոսյանն եմ։ Նախ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոյի հայաստանյան այցի մասին, որը սկսվեց և ավարտվեց Զվարթնոց օդանավակայանում։ Խորհրդարանական ընտրությունից օրեր առաջ հայ-ամերիկյան հարաբերություններում կարծես նոր փուլ է բացվում։ Ըստ ԱՄՆ պետքարտուղարության հաղորդագրության, Ռուբիոն և Արարատ Միրզոյանը գրեթե մեկ ժամ տևած հանդիպման ընթացքում քննարկել են Ադրբեջանի հետ խաղաղության գործընթացը, Թրամփի ուղի հանուն միջազգային խաղաղության և բարգավաճման նախագիծը, նաև Հայաստանում սպասվող խորհրդարանական ընտրությունը։ Կողմերը նաև հասցրել են ստորագրել ռազմավարական գործընկերության կանոնադրություն և կարևոր հանքանյութերի փոխըմբռնման վերաբերյալ հուշագիր։ Վաշինգտոնը հայտարարում է, սա շարունակությունն է այն պայմանավորվածությունների, որոնք ձեռք էին բերվել դեռ նախորդ տարվա օգոստոսին, Թրամփի նախաձեռնած խաղաղության գագաթնաժողովի ընթացքում։ Աշխարհի ամենազբաղված պաշտոնյաներից մեկը ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն, ինչպես նշեցի, Երևանում մնացել է ընդամենը մեկ ժամ։ Հնդկաստանից հայրենիք վերադառնալու ճանապարհին նրա ինքնաթիռը վայրէջք էր կատարել վերալիցքավորման համար, բայց այդ կարճ ժամանակը, ինչպես հասկացաք, բավական է ռազմավարական նշանակության փաստաթղթեր ստորագրելու համար։ Թե ինչ քաղաքական ուղերձներ է պարունակում այս կարճ, բայց աղմկահարույց այցը և ինչու է Վաշինգտոնը ակտիվացել հենց հիմա, Սեդա Գյուրեղյանի ռեպորտաժում։ Թրամփի Չինաստան այցից դեռ 2 շաբաթ էլ չանցած Մարկո Ռուբիոն Հայաստանում էր։ Չնախատեսված այս այցը օպերատիվ էր, ըստ քաղաքագետների աշխարհի ամենազբաղված մարդկանցից մեկը տրանզիտային այց է կատարում և օդանավակայանում արտգործնախարարի հետ կնքում ռազմավարական գործընկերության հուշագիր։ Նման կարևոր փաստաթղթերն արդյոք ստորագրվում են մեկ ժամանոց պատահական այցի ընթացքում առանց նախնական պայմանավորվածությունների։ Նման փաստաթուղթը նախորդ կազմակերպվում է, նախորդ ամիսների ընթացքում հայտարարվում է, հանդիպում են, ստորագրում են, բայց տվյալ դեպքում մենք տեսնում ենք, որ օդանավակայանում ինչ-որ այցի ընթացքում իջել է Երևան, նույն ժամանակ չունի ասենք վարչապետի հետ հանդիպել եւ այլն, սա նշանակում է, սա PR-ակցիա է, ընդամենը նախընտրական տրամաբանության մեջ։ Փաստորեն Ռուբիոյի այցը խիստ անհրաժեշտություն էր, դրա համար էլ ճանապարհին մեկ ժամանոց կանգառ ունեցավ Երևանում։ Գերագույն նպատակը, ըստ քաղաքագետի, աջակցել իշխանությանը։ Դա է պատճառը, որ այցի մասին նախապես չի հայտարարվել։ Բայց նախընտրական աջակցության ֆոնին պետք չէ անտեսել փաստը։ Թրամփի նախորդ կանգառը Չինաստանն էր, որից մոտ 10 օր անց այց է կատարվում Հայաստան պետքարտուղարի մակարդակով։ Ռուբիոն այս քննարկումների համատեքստում Երևանի հետ ունեցել է ճշգրտելու շատ կոնկրետ եւ առարկայական ինչ-որ բան։ Դա առաջացել է Թրամփի չինաստանյան քննարկումներից Ռուբիոյի Հնդկաստան այցի հանրագումարում։ Բարդ է ասել, բայց ըստ ամենայնի, եթե այցը տեղի չի ունենում, այսպես ասենք, ռեգիոնալ ձևաչափով, այլ լինում է միայն Հայաստան, դա կրկնեմ նշանակում է, որ առաջացել է Հայաստանի հետ շատ էական եւ կոնկրետ քննարկման անհրաժեշտություն։ Թրամփի ուղու մասին խոսակցությունները չեն լռել, թեև դրանց մասին բարձրաձայն չի խոսվում։ Թրիփը Չինաստան-Եվրամիություն լոգիստիկ ուղու արգելափակոց կարող է դառնալ Միացյալ Նահանգների վերահսկողության տակ, ինչը չի բխում Պեկինի շահերից, միաժամանակ չի բխում նաև Ռուսաստանի եւ Իրանի շահերից, բայց աշխարհաքաղաքական այս իրավիճակում բացառված չէ ոչինչ։ Միջական ազդեցություն են ունենալու Թրամփի ուղու ճակատագրի վրա եւ բնականաբար այստեղ նաեւ առանցքային ուշադրության է արժանի այն, որ Ռուսաստանը ընդամենը մեկ ամիս առաջ արտահայտեց աննախադեպ մոտեցում, որ Թրամփի ուղի ծրագիրը խախտում է ռեգիոնալ բալանսը, որ արձանագրված է 200 տարի առաջ կնքված Թուրքմենչայի պայմանագրով ռուսական եւ պարսկական կայսրությունների միջև։ Իսկ տարածաշրջանում բալանսի խախտումը քաղաքական դիրքորոշումների փոփոխության հնարավոր պատճառ կարող է դառնալ ընդհուպ ծրագրերի անհրաժեշտության վերանայում։ Պրոյեկտը առհասարակ կարող է չեղարկվել ամերիկյան հետաքրքրություններից ելնելով եւ սրանով պայմանավորված կարծում եմ այս բանին գոնե թե խնդիրը համաձայնեցնել եւ համապատասխանեցնել կողմերի դիրքորոշումները
Բայց ծրագրի միակ շահառուն Միացյալ Նահանգները չէ։ Հնդկաստանից հետո Ռուբիոյի Հայաստան այցը եւս հատկանշական է։ Հաշվի առնելով, որ Եվրամիություն-Հնդկաստան առևտրային գործակցության փաստաթղթի մասին հայտարարվեց հունվարին, Թրամփի ուղու ընդհանուր սկզբունքների վերաբերյալ Միրզոյան-Ռուբիո հայտարարությունից մոտ 10 օր անց ամրապնդվում է հիմնավորումը, որ Թրամփի ուղին ապագայում կարևոր առանցք կարող է դառնալ ԵՄ-Հնդկաստան կապի համար։ Հնդկաստանը եւ Չինաստանը հարավային Կովկասով անցնող ճանապարհների եւ լոգիստիկ սխեմաների շահառուներից են եւ անշուշտ Միացյալ Նահանգների քննարկումները էական նշանակություն են ունենալու Կովկասում այդ լոգիստիկ սխեմաների ճակատագրերի հարցում։ Դա կլինի Թրամփի ուղին, դա կլինի հյուսիս-հարավ երթուղին, որի ուղղություններից մեկը նաեւ Հայաստանն է։ Այսպիսով աշխարհաքաղաքական լուրջ հարցերից զատ Ռուբիոյի այցը ակնհայտ աջակցություն էր գործող իշխանությանը, պնդում է քաղաքագետը։ Վենսի այցը ապա Եվրամիության գագաթնաժողովը հիմա էլ պետքարտուղար Ռուբիոն։ Թեև ԵՄ-ԱՄՆ հարաբերություններն այս փուլում լարված ու մրցակցային են, բայց դա մեծ հաշվով Հայաստանի ներկա իշխանության համար առանցքային չէ։ Նախընտրական այս փուլում PR-ն ավելի կարևոր է։ Սա փորձ է լինելու նաև անուղղակի աջակցություն ներկայացնել իշխող ուժի համար։ Գաղտնիք չէ, որ գերտերությունների միջև ազդեցության համար պայքարը համառորեն շարունակվում է եւ դեռ երկար ժամանակ կշարունակվի։ Եւ գերտերությունների մրցակցությունը այժմ ոչ միայն տնտեսական կամ ռազմական բաղկացուցիչների կիրառմամբ է արտահայտվում, այլ նաև թափուկ ուժի, սուր ուժի կիրառմամբ։ Տրանզիտային այս այցի ընթացքում կնքվեց նաև հանքանյութերին վերաբերող հուշագիր, հավանաբար պոչամբարներում կուտակված նստվածքային մետաղներին վերամշակմանը վերաբերող։ Այդ մետաղները կարևորում է Միացյալ Նահանգները։ Այսպիսով, Միացյալ Նահանգների պետքարտուղարն իջավ Զվարթնոց օդանավակայանում, Արարատ Միրզոյանի հետ կնքեց ռազմավարական գործընկերության պայմանագիրը եւ օդանավակայանից էլ հեռացավ, ընդամենը 1 ժամ անց։ Պետքարտուղարի Բաքու այցի մասին պաշտոնական հայտարարություն չի արվել։ Սեդա Գյուրեղյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։ Ռուբիոյի այցին հաջորդել է Արարատ Միրզոյանի ասուլիսը։ Նա հայտարարել է, որ առաջիկա շաբաթներին նախատեսվում է ստորագրել նաև TRIP նախագիծը։ Նրա խոսքով ծրագրով արդեն հետաքրքրված են տարբեր երկրներ եւ միջազգային ընկերություններ։ TRIP ասելով տենց իներցիայով անդադ կամ շարունակաբար մտածում ենք երկաթուղին, բայց չէ որ խոսքը նաև էլեկտրական, այդ գծերի մասին է, խողովակների մասին կարա լինի եւ այլն։ Կան տարբեր կողմեր, որոնք հետաքրքրություն են ցուցաբերել այս կամ այն բաղադրիչի նկատմամբ, այս կամ այն բաղադրիչի այս կամ այն կտորի մասով։ Միրզոյանը խոսել է նաև գերիների թեմայից։ Նա ընդգծել է, որ հայ գերիների հարցը մշտապես եղել է հայ-ամերիկյան բանակցությունների օրակարգում։ Նրա խոսքով ԱՄՆ-ն ոչ միայն հետաքրքրված է եղել այդ հարցով, այլ նաև տարբեր փուլերում գործնական քայլեր է ձեռնարկել։ Ես մեծ հույս ունեմ, որ առաջիկայում այս հարցը իսկապես հնարավոր կլինի նորից մի նոր, այսպես ասած, հաջողություն ունենալ։ Այս հարցում ես երբեք չեմ արել հավաստիացումներ, մտածելով, որ սա այն դեպքն է, այն ոլորտն է, այն թեման է, որ երբ որ հաջողություն արձանագրվում է, միանգամից բոլորս իմանում ենք։ Այդ հաջողությունը մեկն է, նոր գերիների ուրեմն ազատ արձակումը, եւ քանի դեռ չկա այդպիսի հաջողություն նոր խմբի ուրեմն մեր պատանդների վերադարձ, ապա այնքան ուզում եք քննարկենք, չգիտեմ, որքան արժեք ունեն այդ քննարկումները եւ ջանքերը։ Հետեւաբար այս անգամ եւս թույլ տվեք այսքանով սահմանափակվել։ Գերիների թեմային անդրադառնալիս Արարատ Միրզոյանը պարզաբանել է նաև Գյումրիում արած իր աղմկահարույց արտահայտությունը։ Հիշեցնեմ, որ քարոզարշավի ժամանակ գերիների վերաբերյալ հարցին պատասխանելիս նա ասել էր «ծնգլարեցիք»։ Չեզոք կամ ճշմարտության մեջ շահագրգիռ մարդ այդ վիդեոն նայելով ինքն էլ կարող է հասկանա, իհարկե այն սկզբի մասը չկա, որտեղ ինձ անընդհատ հարց են տալիս
դուք եւ ձեր գործընկերը եւ ես ասում եմ, ես չեմ պատասխանում հիմա հարցերին, որովհետեւ հանրավաք մեկնարկել նորից է հարցնչում, այլ հարց քան գերիները, հա, այլ հարց։ Ես նորից եմ ասում, ես չեմ պատասխանում հարցերին, վերջում ես ասում եմ, ես չեմ պատասխանում հարցերին եւ ասում եմ ծնգլ արեցիք, ինչպես դուք եք ասում եւ ինչպես ես եմ իրականում ասել, եւ միաժամանակ զուգահեռաբար, ընդ որում ես արդեն հեռացած, հետևից հնչում է, իհարկե վիդեոյում դա շատ լավ է լսվում, որովհետեւ հարց տվողի բարձրախոսը իր մոտ է եւ հնչում է, լսվում է որ գերիների մասին հարցը, բայց հանրավաքի աղմուկի մեջ ես արդեն մի քանի քայլ հեռացել եմ եւ հետևից հարց է հնչում, բնականաբար դա լսելի չէր իմ համար եւ ես չեմ հասկանում, որևէ մեկը կարա մտածի, որ լրջորեն գերիների վերաբերյալ հարցին կարելի է ասել ծնգլ արեցիք։ Մինչ Երևանում շարունակում են խոսել գերիների վերադարձի մասին, Բաքվում մեկնարկել է Արցախի նախկին ղեկավարների գործով վերաքննիչ դատավարությունը։ ՌԻԱ Նովոստիին Բաքվի վերաքննիչ դատարանը հայտնել էր, որ Արայիկ Հարությունյանի, Արկադի Ղուկասյանի, Բակո Սահակյանի, Դավիթ Իշխանյանի, Դավիթ Բաբայանի, Լևոն Մնացականյանի եւ այլոց նկատմամբ դատարանի որոշման դեմ վերաքննիչ բողոքն ընդունվել է քննության։ Գործը կքննի Բաքվի վերաքննիչ դատարանը դատավոր Էլմար Ռահիմովի նախագահությամբ։ Իսկ մինչ մեր հայրենակիցները շարունակում են մնալ Բաքվի դատարաններում, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տնտեսական շփումները շարունակվում են աճել։ Ադրբեջանից Հայաստան այս անգամ ներմուծել են շենքերի ջերմամեկուսացման համար նախատեսված շինանյութեր։ Ադրբեջանական ապագործակալության տվյալներով առաջին խմբաքանակը կազմվել է մոտ 1.5 տոննա։ Արցախի Հանրապետության ներկայացուցչության շենքի վերաբերյալ ևս նոր զարգացումներ կան։ Դատարանը բավարարել է Հայաստանի գլխավոր դատախազության հայցը եւ անվավեր ճանաչել Արցախի Հանրապետության սեփականության իրավունքի պետական գրանցումը։ Փաստաբան Ռոման Երիցյանը որոշումը որակել է պատմական խայտառակություն եւ հայտարարել, որ այն բողոքարկելու են վերաքննիչ վարչական դատարանում։ Քաղաքական դաշտում շարունակում են սրվել նաև հայ-ռուսական հարաբերությունները։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարել է, որ Հայաստանը ինքն է ընտրել իր ճանապարհը եւ պետք է պատասխանատու լինի այդ ընտրության հետևանքների համար։ Իգոր Գուբերմանի հայտնի ոտանավորը կա, չի կարելի նույն տեղով տարբեր գնացքներ նստել։ Այդ պատճառով պետք է ինչ-որ կերպ այնուամենայնիվ ընտրել այն գնացքը, որը քո ճանապարհին է, քո երկրի ճանապարհին, քո ժողովրդի ճանապարհին։ Շոյգուի հայտարարությունից հետո արձագանքել է նաև Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Նրա խոսքով Մոսկվան շարունակում է Հայաստանի հետ զարգացնել տնտեսական եւ հումանիտար գործակցությունը։ Ըստ Զախարովայի Ռուսաստանի Դաշնությունը ոչ միայն խոսքերով է անհանգստանում Հայաստանի ապագայի համար, այլև կառուցում է համակարգային քաղաքականություն, որը ուղղված է պետության զարգացմանը։ Նա ընդգծել է, որ Մոսկվան միշտ գործել է հայ ժողովրդի շահերից ելնելով։ Հայաստանի արտաքին քաղաքական ընտրության շուրջ քննարկումներին անդրադարձել է նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Նրա խոսքով Հայաստանը չպետք է թշնամանա որևէ երկրի հետ եւ պետք է հարաբերություններ պահպանի թե Ռուսաստանի, թե ԱՄՆ-ի, թե Չինաստանի եւ թե Հնդկաստանի հետ։ Մենք ամբողջ կյանքը ասենք թե շփվել ենք Ռուսաստանի հետ մեծամասնությամբ, աշխարհի բոլոր երկրների հետ շփվել ենք, բայց հիմնական շարժը, աշխատանքը, շփումը, արտահանումը, ներկրումը 80% եղել է Ռուսաստանի հետ։ Եթե մենք պատրաստվում ենք Ռուսաստանի հետ թշնամանալու, պետք է մտածենք մեզ ինչ վտանգ է գալու։ Մենք կարող ենք դրա տակից դուրս գանք, թե չենք կարողանում։ Մենք 100% պետք է փորձած լինենք, որ մենք դրանից ավելի լավ պայման ենք ստեղծում մեր ժողովրդի համար, մեր գործարարի համար, մեր գյուղատնտեսության համար։ Եթե առանց մտածել քայլ ենք կատարում, մենք փչացնում ենք մեր հարաբերությունը, թշնամանում ենք Ռուսաստանի հետ։ Դա ինչ է մեզ տալի, որ լրիվ ասենք թե վերանա, ավիրվի, քանդվի, եթե դու դրա հակառակը չունես։ Ոնց Ռուսաստանը ես նայում 10 օր նույն բան ասում, այստեղ էլ ասում մեր մոտ լրիվ նորմալ է, մեր հարաբերությունները նորմալ է, եղբայր ջան, ձեր հարաբերությունները նորմալ է, չի երևում նորմալ է, որ դու հրավիրել ես, ասենք թե Զելենսկին եք, մյուսն եք, այստեղ Ռուսաստանին վիրավորելով, ասելով, գործընկերները այդպես բան ոնց են անում։ Որ դու զգում ես, եթե դու մեկի հետ ընկերություն ես անում,
ուրեմն պետք է հիմնավորած անես։ Մենք բոլորի հետ պետք է լավ լինենք։ Նախընտրական հայտարարություններով հանդես են գալիս նաև մյուս քաղաքական ուժերը։ Ուժեղ Հայաստան դաշինքի առաջին համար Նարեկ Կարապետյանի խոսքով գործող իշխանությունը փորձում է արգելափակել խոշոր արդյունաբերական ձեռնարկությունների բացման և աշխատատեղերի ստեղծման ցանկացած նախաձեռնություն։ Մենք առաջարկում ենք մեր երկրի Վանաձորի համար, որ վերջապես գործարկվի մի մեծ գործարան, որտեղ մարդիկ կաշխատեն։ Ինչ են մեզ պատասխանում, ասում են, չէ, դուք սխալ եք անում, Սամվել Կարապետյանը Կալուգայից է եկել, ասում ենք, այ ձեր ցավը տանեմ, ասում ենք, գործարան սարքենք, որ մարդիկ աշխատեն, ասում են, Սամվել Կարապետյանը 10 տարի Կալուգայ է ապրել, ժողովուրդ, այս երկու բանը իրար հետ ինչ կապ ունի։ Ասում ենք, մի վատ բառերով խոսացեք Հայաստանի քաղաքացիների հետ, մի վատ բառեր ասեք մեր եկեղեցուն, մենք գնում ենք եկեղեցի, մեր աղոթքն ենք կարդում, մեր եկեղեցին է, ինչ են մեզ պատասխանում, մի խառնվեք մեր գործերին, թե չէ ես կանենք, են կանենք, ժողովուրդ, ինչ պետք է անեն, ինչ պետք է անեն իրանք, Իսկ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը կոշտ է արձագանքել Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը, թե ինքը ժառանգել է այսպես ասած բանակ կոչված ավերակը։ Կապանում անցկացված քարոզարշավի ժամանակ Քոչարյանը հայտարարել է, որ իշխանությունը փորձում է սեփական ձախողումները բարթել բանակի վրա, մոռանալով, որ այդ բանակը տարիներ շարունակ պահել է Հայաստանի և Արցախի սահմանները։ Սա իսկական այն ժամանակն է, որ մենք պետք է Սունյանց ողջունը հիշենք։ Եվ անընդհատ ամեն օր հիշեցնենք մինչև հունիսի 7-ը։ Ավերակ անվանել բանակը, որը եղել է մարտոնակ, որը անսասան է պահել Հայաստանի և Ղարաբաղի Արցախի սահմանները, ավիրել այդ բանակը, հրահրել պատերազմ, տալ 5000 կորուս, 12000 վիրավոր և հետո ասել, որ ավերակ է դա, այս մարդը ոչ խիղճ ունի, ոչ խելք ունի, ոչ էլ միգուցե հիշողություն ունի։ Ստի հիշողությունը կարճ է, սուտասան մարդը պետք է միշտ հիշի, թե որտեղ ինչ սուտ է ասել, իսկ սա չափազանց դժվար է։ Հիմա որ իրեն ասեն, բա սենց ես ասել սեպտեմբերի 21-ին ասելով, իրոք, սենց բան է եղել, հաստատ համոզված է, սա տեսակ է, որը վայել չի հայ ժողովորդին, որը վտանգավոր է հայ ժողովորդի համար։ Նախընտրական լարվածությունն արդեն ողբերգական դեպքերի պատճառ է դառնում։ Կոտայքի մարզում նախընտրական վիճաբանությունը ավարտվել է դանակահարությամբ։ Դանակի մի քանի հարված հասցրած 50-ամյա տղամարդը հիվանդանոցի ճանապարհին մահացել է։ Ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանի տեղեկություններով դանակահարողը նույն մարզի գյուղերից մեկի գյուղապետի հորեղբոր տղան է։ Դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Միջազգային թեմաների մասին։ Մերձավոր Արևելքում իրավիճակը շարունակում է լարված մնալ։ Իրանը կոշտ է արձագանքել ԱՄՆ-ի վերջին հարվածներին Հորմոզգան նահանգում, դրանք անվանելով հրադադարի կոպիտ խախտում։ Թեհրանի հայտարարության համաձայն Վաշինգտոնը պատասխանատվություն կկրի հնարավոր հետևանքների համար։ Լարված է վիճակը նաև Լիբանանի հարավում։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ Ցախալը զգալիորեն ընդլայնում է ցամաքային գործողությունները։ Նրա խոսքով իսրայելական բանակը վերահսկողություն է սահմանում ռազմավարական կարևոր շրջանների նկատմամբ երկրի հյուսիսային հատվածների անվտանգությունն ապահովելու համար։ Միաժամանակ հաղորդվում է, որ Իսրայելը հարվածել է նաև Լիբանանի ամենամեծ ամբարտակին Քարաունին, որի ջուրը մատակարարում է հարակից մի քանի գյուղերի։
Եվ վերջում եղանակի մասին։ Սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Մայրաքաղաքում այսօր սպասվում է 25-ից 27, իսկ երեկոյան 9-ից 11 աստիճան տաքություն։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեր սոցիալական բոլոր ցանցերում կամ այցելեք մեր պաշտոնական կայք 3w.abc.media.am։ Շնորհակալություն, որ մեզ հետ էիք, ABC լուրերի հաջորդ թողարկումը ժամը 12-ին է, կհանդիպենք։